Ինչու՞ չարձագանքեցի այդ օրը որպես ես ըստ օրենքի պարտականություն ունեմ գրավոր անվանավոր հարցում անելու ոստիկանությանը դրա դեպքում քանի որ դիրը ծավալում է մենք գրավոր ենք արել մեր գրավոր հարցում այսօր նաև երեք ուղարկված հարցում այսօր նաև տարածվեց հրապարակային օրեն որպեսզի մարդիկ հասկանան որ ոչ թե մենք այդպես անգործության ենք պատնված այլ անում ենք օրենքով մեզ պարտադրվող որոշակի քայլեր մինչև տանք մեր գնահատական իսկ այն թույլատրելի սահմանը գնահատականի ինչից կարող է դա դա վերաբերվում է ընդհանրական երկու դիտողության առաջինը որ առանձին ուժի գործադրման երևույթները արդեն իսկ խիստ մտահոգիչ է եւ այնտեղ մենք ունենք խոր եւ հիմնավոր կասկածներ որ եղել է ուժի անհամաչափ կիրառում առանձին միջադեպերով ինչ վերաբերվում է արդեն ընդհանուր պատկերին մենք ասել ենք նաեւ այստեղ դրականը որ իսկապես ոստիկանապետի այդ քայլը տեղում խնդիրները լուծելու հնարավորինս կանխեց բոլոր բախումները, որոնք կարող էին լինել ավելի ցավալի։ Ինչ է ենթադրում անհամաչափ գործողություն եղել է ոստիկանության կողմից անհամաչափ գործողություն։ Բռնությունը միշտ ոստիկանության կողմից է անհամաչափ, այն իմաստով, որ եթե որ իրավաչափ է բռնություն, դա նշանակում է, որ ոստիկանությունը գործել է ըստ ծայրահեղ անհրաժեշտության, այսինքն քաղաքացին իրեն դրսևորել է ոչ պատշաճ վարկագից եւ դրան համաչափ եղել։ Եթե ոստիկանի վրա հարձակվում է քաղաքացին եւ նա պետք է ինքնապաշտպանվի, բնական է նման ուժի գործադրումը համաչափ, բայց եթե դու տեսնում ես, որ ոստիկան արդեն վնասազերծված, այդպես ըմբոստ քաղաքացուն մի քանի հատ ավել հարված է հասցնում իր այդպես ատելության կամ իր կամքի համար, սա արդեն անհամաչափ հարձակում է մարդու վրա։ Դրա համար մենք իրավունք չունենք միջև ոստիկանությունը մեզ չտա որ դեպքում ինչի համար է կիրառել այդ ագրեսիան, մենք չենք կարող ասել, թե ինչն է դրա իրավական գնահատականը։ Օրինական է այդ ուժը, թե անօրինական է։ Սա կլինի ընդամենը օրերանց, որտեղ մենք ոստիկանությանը ժամկետ ենք դրել, ըստ օրենքի իրավունք ունենք ժամկետ սահմանել, տվել ենք երրորդ ժամկետ եւ սպասում ենք, որպեսզի կարողանանք ձեր այդ բոլոր հարցերին պատասխանել։ Պարոն Անդրեսյան, բայց չէ՞ որ ոստիկանությունը որպես կանոն միշտ դրական է գնահատելու, այսինքն նեգատիվ արձագանք նրա կողմից։ Թեկուզ իրենց այդ մշտական կամ ոչ մշտական դրականը տան, բայց մենք ըստ օրենքի գոնե այդ դրականը պետք է լսենք, ինչեւ կարծիք հայտնենք։ Այդպեսի մի հատուկ սկզբունք է օրենքի սահմանել, եթե բացեք մարդրավերի պաշտպանությունը, եթե կտեսնեք, ինչեւ որևէ բան ասել անհատական դեպքով, դու պետք է կարողանաս ստանաս պետական մարմնի թեկուզ լղոզված պատասխանը, բայց գոնե ֆորմալ իմաստով դա պարտականություն է, եթե դա չանեմ, ինձ կմեղադրեն օրենքի խախտման մեջ եւ ճիշտ կմեղադրեն։ Այսինքն, ինչ որ բաներից արդեն ակնհայտ են, բայց ես ինչեւ չստանամ օրենքով այդ պատասխանը, ես իրավունք չունեմ խոսել։ Սա է մարդու իրավունքի պաշտպանի եւ մյուս իրավապաշտպան կառույցների տարբերությունը, դա կլինի միջազգային, թե կլինի տեղական։ Իրենք այս սահմանափակում ըստ օրենքի չունեն, իսկ ես ունեմ։ Դուք սահմանափակ լիազորություններ ունեք եւ ոչ սահմանափակում հանրային ողջակի սահմանափակում այդ լիազորությունները, որը դա Հայաստանում չէ, դա Շվեդիայում է, դա բոլոր երկրներում է, օմբուդսմենների լիազորությունը մի անդամ կար կա, կոչվում է Փարիզյան սկզբունքներ։ Այդ Փարիզյան սկզբունքներն են տվել օմբուդսմենի այդ շրջանակը, որտեղ օմբուդսմենը հատուկ կարգավիճակ ունեցող մարմին, ինքը չի կարող աշխատել բոլորի պես։ Պարոն Անդրեասյան, եմ խնդրում եմ այսօր Նիկոլ Փաշինյանը ձեր ելույթը գնի հատեց գոլ եւ վախ որած։ Միևնույն ժամանակ երեք ձերբույթների ներկայացած ձերբույթների մասին անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը նշեց իր հիասթափության մասին։ Ինչպես եք վերաբերվում այս գնահատականներին։ Պարոն Փաշինյանի բնորոշումը չի մեկնաբանի, բայց ես գիտեմ, որ հաճախ երբ դու ինքդ այդպես անձնավորված, թիրախավորված, մի քիչ էլ սուր ու կծու չես գրում քո զեկույցներում, դա կարող է գնահատվել նաև ոչ այդքան հատուկ կամ լինի գնահատված։ Բայց մենք որ վախորած լինեինք, այդքան սուր քննադատություններ չէին լինի մեր զեկույցում, որից այսպիսի հաճախ հիստերիկ ռեակցիա չէր լինի պետական մարմինների կողմից։ Եվ այդ ռեակցիայի պատճառով մենք չենք համարում, որ մեր զեկույցը ամենևին վախորած է։ Իսկ առանձին այլ պատգամավորների կարծիքներ չեմ մեկնաբանում, մենք կարող ասել հետևյալը. կան պատգամավորներ, որ իրենց դիրքորոշումները պայմանավորվում են ոչ թե իրենց քաղաքական ֆրակցիայով, որտեղ այնտեղ էլ կան իրենց քաղաքական որոշակի հետաքրքրությունները, այլ միգուցե անձնական, բայց ոչ թե իմ հետ հարաբերություն, որտեղ ես հարաբերություններ չունեմ անձնական։ Իրենց որոշակի ելույթները կապում են իրենց անձնական այլ կապերի, այլ շահերի, այլ շահագրգռվածությունների հետ եւ բոլոր քննադատությունները չի, որ պետք է այդպես հալածյուղի տեղ ընդունել եւ նաեւ տարածել։ Կարծում եմ դա կոռեկտ չի լինի, եթե ասենք, որ մեծ մասը ճշմարիտ չէ որոշ քննադատությունը։